Գյումրի հյուրատներից մեկում են իջևանել Շուշիի պետական թատրոնի աշխատակիցները իրենց հարազատների հետ։ Հյուրատան ճաշասենյակը փոքրիկ արտադրամասի են վերածել։ Հումքը բերում են ու սկսում է աշխատանքի բաժանումը։ Աշխենն ու Լիլիթը ձևում են, Տիկին Լիրան կարում է, Լուսինեն ու Լաուրան վերջին շտրիխներն են ուղում, իսկ հյուրատան սեփականատերն արդեն պատրաստ գլխարկները փորձում է, համոզվելու, որ զինվորներին դրանք մեծ կամ փոքր չլինեն։ Շուշիից Գյումրի տեղափոխված կանայք այս կերպ իրենց առօրյան լցրել են օգտակար գործով։ Արվեստագետները ժամանակավորապես դարձել են նաև արհեստավորներ։ Մենք մշակույթը իհարկե ժամանակավորապես մի կողմ չենք դերել, մենք պարզապես արհեստը արվեստի հետ միասին, այսպես երկուսը միասին աշխատում ենք, որովհետև երբեմն նաև ներկայացուհան պատրաստից ներկայացումներ ենք ցուցադրում։ Շուշիից եմ եկել, բայց աշխատում էի Ստեփանակերտի կարի ֆաբրիկայում, իտալյանսկի կուրտկե կային կարում վերարկուններ էլի։ Դե եկել ենք էստեղ, մետաղ թունել են, ամեն ձևի աչակցել են, մենք էլ որոշել ենք, մենք էլ մի քիչ պիտի լինենք մեր բանակի համար, մեր զինվորների համար։ Տիկին Լիրան խմբի ամենափորձառու դերձակն է, երկար տարիներ Ստեփանակերտի կարի ֆաբրիկայում է աշխատել։ Աշխատանքը տունն ու տեղը ժամանակավոր է թողել, վստահ է շուտով վերադառնալու է, իսկ մինչ այդ փոքրիկ արտադրամասի միակ կարի մեքենան նրան է վստահված։ Մեր հայրենիքը, մեր հողը, մեր տունը, մեր մշակույթը, ամեն ինչ, մեր ամեն ինչ այնտեղ։ Աշխատանքային գրքույկը Շուշիում է, գնալու եմ հետևից, չէ, գնալու եմ անպայմանը, ոնց տրամադրվածությունը այնպես է, որ հաղթական է, չեմ կասկածում, որ ինչ-որ կարող է ուրիշ սցենար լինել, և անպայման նորից Շուշիում սկսելու ենք աշխատել։ Լիլիթը գյումրեցի է 7 տարի առաջ է Շուշի տեղափոխվել, աշխատանքային առաջարկն է ստիպել, տուն է վերադարձել, բայց ժամանակավոր, այստեղ էլ գործընկերների հետ նաև պահածոներ է պատրաստել, արցախցի հյուրերի համար ձմռան պաշարն է։ Մենք ընդեղել ենք այսպես էրել է, 70-ատ այսպես բանկախ ու պակովկեքս էրե Շուշի թողը եկել են։ Շուշիում պահածոները թողել է ապաստարաններում մնացողներին, Շուշիի ռմբակոծված մշակույթի տանն են մնացել նաև թատրոնի տիկնիկները, դրանք Գյումրիում նորերով են փոխարինել։ Խանութներ մտանք, փափուկ խաղալիքներ գնեցինք, այսպես մի փոքր փոփոխությունների ենթարկեցինք, այդ խաղալիքները հագուստ բան փոխեցինք և ահա պատրաստեցինք տիկնիկներ, այսպես խաղալու համար ներկայացումը։ Գյումրիում արցախցի երեխաների համար տիկնիկային 3 ներկայացում են խաղացել, առաջին անգամ Շուշիի թատրոնի տիկնիկները խոսում են միաժամանակ Արցախի և Գյումրվա բարբառներով։ Նավնավը ուզմա քարից տուն սարքի, մեր մունք դուխ միասին ապրինք, բայց մեր հինչին ապետք քարը, կարինք օրինակ բերինք ծղոտան տուն սարքինք և դե դրա մեջին էլ ապրինք, լի հա Նավնավ։ Ծո քեզի բան կսեմ, տունը պդի քարից եղնի, որ կռնանա ամեն վտանգից քեզի պաշտպանե, կհասկնաս այդ կանը։ Տեսնում եք, չէ՞, այս Նավնավը յուրանանա դուսպեն էր ասում, հերիք չի գյումրեցիա, հալա մզլ հրամայում աստի, իստի… Ներկայացումները լիարժեք չեն կարող լինել նաև այն պատճառով, որ թատրոնի դերասանների մեծ մասն այսօր առաջնագծում է։ Նրանց հետ ամենօրյա հեռախոսազրույցների ընթացքում թատրոնի տնօրենը նաև հետագա աշխատանքն ու ծրագրերն է քննարկում։ Հաղթանակից հետո Շուշի են վերադառնալու, նոր ներկայացումներ են բեմադրելու ու խոստանում են Գյումրի գալ արդեն հյուրախաղերով։ Լուսինե Հայրապետյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։